Իրանի Մեջլիսի նախագահ Մոհամադ Բաղերդալի Բաֆն այցելել է Իսլամական Հանրապետության նախընտրական շտաբ և փաստաթղթեր ներկայացրել նախագահական ընտրություններին մասնակցելու համար։ Այս մասին փոխանցում է ՏԱՍ-ը, վկայակոչելով Մեհեր Գործակալությանը։ Նշում է, որ Դալի Բաֆը համարվում է Իրանում նախագահական ընտրությունների ամենահավանական ֆավորիտներից մեկը։ 2005-ից 2017 թվականներին նա զբաղեցրել է Թեհրանի քաղաքապետի պաշտոնը։ Դալի Բաֆն արդեն առաջադրվել է երկրի նախագահի պաշտոնի համար 2005 թվականին, սակայն զբաղեցրել է միայն 4-րդ տեղը։ Իրանում նախագահական արտահերթ ընտրությունները նշանակվել են այն բանից հետո, երբ երկրի նախագահ Էբրահիմ Ռայիսի ու Աթիռը վայրէջք կատարելիս կործանվել էր արևելյան ադրբատական նահանգում արտգործնախարար Հուսեյն Ամիր Աբդուլլահյանի և այլ պաշտոնյաների հետ Ադրբեջանի սահմանին գտնվող ջրամբարի բացման արարողությունից վերադառնալիս։ Կործանված օղաթիռում գտնվողներից ոչ ոք ողջ չէր մնացել։ Համաձայն Իրանի սահմանադրության նախագահի մահվան դեպքում նախագահի պարտականությունները ժամանակավորապես ստանձնել է երկրի առաջին նախագահ Մոհամադ Մոխբերը, մինչև ընտրությունների անցկացումը։ Բացի այդ, Իսլամական հեղափոխության պահապանների կորպուսի նախկին հրամանատար Վահիթ Խաղանյանը նույնպես առաջադրել է իր թեկնածությունը։ Նշենք, որ թեկնածուների շարքում է նաև Իրանի նախկին նախագահը։ Իրանում արտահերթ նախագահական ընտրությունները նշանակված են հունիսի 28-ին, թեկնածուների գրանցումն ավարտված է, ընդունվել է ընդհանուր 80 հայտ։